լրիվ։ Հիմի ազատությունն ա։ Ես ապրել եմ, Լևոնի վախտ էլ եմ դառել ընդդիմություն։ Բոլորի վախտ էլ ես ամբողջ Հայաստանը ման եմ եկել։ Բայց հիմի խաղաղություն ա, մեր զինվորները չեն զոհվում։ Հիմի լավ ենք ապրում, խաղաղ ենք ապրում, գլուխներս հանգիստ բարձին ենք Այն ժամանակ ո՞նց էիք ապրում, օրինակ, Էն վաղ չեքը ձեռս, չեքը ձեռս հաց չէի կարող առնել, աղջիկ ջան։ Լույսը կես ժամ էր տալի, չգիտեինք ինչ անել։ 90-ականների մասին եք խոսում։ Այո, նրանից հետո 2000 90-ականների։ Հա ինչ անենք, պատերազմներ այդպես պիտի լիներ, բայց անգամ էլ էր պատերազմ, խիստ տենց չեղավ։ Խի չեքով հաց չտվեցին։ Խի չտվեցին, աղջիկ ջան։ Հա՞։ Շատ լավ կազմակերպվում է։ Իզուր սխալ հարցեր մի տվեք, Փաշինյանին սխալ Օրինակ, ձեր չհանեք։ կենցաղում ի՞նչ է բարելավել։ Ի՞նչ ա բարելավել։ Ձեր կենցաղում, առօրյայում, կյանքում ինչ բարեփոխվել, բարելավել։ Բարելավում են այլ է, որ թոշակս բարձրացել է, կարամ ձրի եթամ բուժվեմ, կարամ ձրի դեղ ստանամ։ Իսկ կարող եք ճամփորդել, օրինակ, Լեռնալևան։ Խի չեմ կարա։ Կարա։ Իսկ որտեղից եք եկել։ Քանաքեռից։ Քանաքեռն ապրում, Երևան եմ ապրում։ Ճամփորդելու եք։ Հայաստանի մեջ։ Եղել եմ Դիլիջանում, Գորիսում, 3 օրով, 4 օրով։ Թոշակի հաշվին, հա։ Չէ, կողքից աղջիկս էլ ա Դե օգնել։ Փաշինյանը ասում է թոշակի տնտեսումով թոշակառուները։ Կարամ, կարամ տենց անեմ։ Գնա Կիպրոս եք գալ, կարա՞։ Կիպրոսը ինձ պետք չի, ինձ Դիլիջանն ա պետք, ինձ Ջերմուկն ա պետք։ Ձեր թոշակով Դիլիջան կարող եք գնալ։ Լրիվ։ Հա, 3 օր, բա ոչ չեմ կարող, գնացել եմ։ Թոշակը կներեք, քիչ 71 հազար։ Քանի օր կարող եք Դիլիջանում հանգստանալ 70։ 2 օր, 2 օրն էլ հերիք ա, որ տեսնեմ գամ։ Ապրել, օրինակ 70-ը տվեցիք, գնացիք Դիլիջանում Հա, 2 օր հանգիստ։ 70-ը չեմ տալի, քիչ եմ տալի։ Ինչքան։ 2 օրվա մեջ ես չգիտեմ ինչքան այն մի տոմսերը։ Հերիք բավարարում ա 2 օրվա համար, ինչ պետք ա։ Այսինքն մի ամիս դուք և կարողանում եք հանգստանալ, և լավ ապրել 70։ Լավ չեմ ապրում, միջին եմ ապրում, ես չեմ ասում լավ եմ ապրում։ Դուք տեսել եք, որ ադրբեջանցիները Արցախի եկեղեցիները քանդել են։ Հա, քանդել են, հա, հիմա էլ քանդել են, ինչ է։ Վատ եմ զգում, բայց դե ինչ անես։ Ինչ կա, կռիվ անենք, էդան եկեղեցու համար կռիվ անենք, թող կաթողիկոսը կռիվ անի։ Խի իրանց ղեկավարին չի ասում։ Կաթողիկոսը կռիվ անում է կաթողիկոսի դեմ էլ Ոչ, կաթողիկոսը այդ չի ասում, ասում է Փաշինյանին հանեք, կաթողիկոսը եկեղեցու դեմ չի կռվում։ Ասում է Փաշինյանին հանեք։ Փաշինյանն է ընկել կաթողիկոսի ետևից։ Չի ընկել, որտեվ սխալ անում, Ռուսաստանի շպիոնն ա այն։ Բա իր ախպերը այնտեղ հայերին հավաքում ա, ուղարկում ա Ուկրաինա կռիվ անելու։ Դուք այդպես փաստեր ունեք։ Այո, ունեմ, իմ տղեն Մոսկվայում ապրում, գիտեմ։ Տղային ուղարկել է։ Տարիքը մի քիչ մեծ ա, որ փոքր լիներ կուղարկեն։ Դրա համար հայերը սաղ թողուն Ռուսաստանից դուրս են գալու։ Անվտանգություն չեք ներկայացնում, օրինակ։ Ինչ է։ Փաստերը, որ ասում եք կաթողիկոսը շպիոն է։ Հա։ Ինչու ազգային անվտանգություն չեք ներկայացնում ձեր իմացած։ Ես խի ներկայացնում, ներկայացրողը ներկայացնում ա, դրա համար տնային կալանք են տվել, որ դուրս չգա, որ հարստությունը չտանի։ Կաթողիկոսին Հայաստանից դուրս չի գալու։ Դուրս չի գալու Հայաստանից, որտեվ ուզում է իր հարստությունը փախցնի տանի։ Բավարարված եք դուք։ Հա, շատ։ Ձեր երեխաները մկրտված են, եկեղեցի գնում Այո, եք, մոմ այո, վառում եք, քահանաների հետ Գեղարդում, զրուցում այո, եք։ գնում եմ, մոմ էլ վառում եմ, ամեն ինչ անում եմ, հավատում եմ Աստծուն, բայց մեր կաթողիկոսին չեմ հավատում, Այսօր որ դեմ ա պետությանը։ Տաղավարներից օգտվել եք, ինչ եք հասցրել ուտել, ձեր ձեռքին կուկուրուզ կա, համեղ էր։ Էսի կուկուրուզը գիտես ով տվեց, մի հատ հայ տղա Ռուսաստանից եկավ, փաթաթավ, ասեց ինչով ձեզ օգնեմ, փող տամ, ուտելիք տամ, աղջիկ ջան։